Եթե արտակարգ իրավիճակի հետ վանկով վնասվել է քաղաքացու բերկը կամ գույքը, ում դիմել փոխատուցում ստանալու համար։ Տարածքային կառավարման մարմինն էי կարող է դիմել, եթե ոչ նախարարություն, իհարկե։ Որ նախարարություն։ Գյուղնախարարություն։ Ամբողջ ուրեմն աշխարհում ուրեմն գյուղը ստանում է տոտացիա։ Անտեղ բոլոր հարցերը լուծվում են։ Գյուղապետարանի քաղաքապետարան։ Պետք է լինի աբովագրական կարուսի ինչ-որ արդատիր աբովագրություն։ Եթե աբովագրություն չկա, ուրեմն pedutyun inch'ov shapov peteqne։ Միստոնում միշտ կարող կառավարությունն աճակց է, բայց կոնկրետ իմ կարծիքով պետք աբովագրություններն են, աբովագրության հաշվին ուրիշ տարբերակ չի գտելեն Կարապետ Խաչատրյան։ Ինչի կարողանում մարել Ջերմոցի համար վերծրած warlk-ը, քանի որ ղամին վնասել է Ջերմատունը։ Ես դեśa արդեն Ջերմոցը վերև չկա։ Դուք պետք է հետևողական լինեք։ Ահա, արևը վառելա էսի։ Նման բեր պետությունը իր վրա ցավոք չի կարող վերցնել։ Բայց ինձ այդ ռիսկը վերցրել եք ձեր վրա։ Չենալ զիջի, ես դա գերազանց գիտեմ։ Կարապետ Խաչատրյանը Պետական աջակցության ծրագրով 2020 թվականին վարկ է վերցրել ու ջերմոց կառուցել, վստահ լինելով, որ ստացած բերքը կարող է իրացնել տեղական շուկայում եւ արտահանել, իսկ ստացած եկամուտով կատարել վարկային պարտավորությունները։ Բայց մայիսի 23-ի ուժեղ կամին փոխեց իրադարձությունների ընթացքը։ Պոկեց Ջերմատան տանիքն ու բերքը դարձրեց անպաշտպան։ Ուժեղ փոթորիկ էր, թե ոնց համաթեր փակ ջերմոց մենք էլ ենք մնում ժալմարցած։ Հարևանը եկավ, թե ծեր ջերմոցի ցելաֆաները տարավ։ Ու ասաց, որ ինչ որ տրակ ավ էլի պայթավ։ Հա, միգուցե բոլորը արդոք համին աղել, ինչ աղել։ Միտերից մտել ա ջերմոց ու տես փոկել ա։ Ես տեսա արդեն ջերմոցը վերև չկա։ Բուսը հələ վնաս չեր տվել։ ը շնասում էր կարկուտ։ Ես տրիվոգի տակ երեքին հավաքեցի սեպտեմբերին քաշենք վրեն, որըսին այս հատվածում ինչոր չափով ցելաֆան կա։ Այն հատվածը որտեղ որ չկա ընդհանրապես Եչելա ցելա են քաշեցինք բույսը պաշտպանելու համար։ Բայց բախտի բերմամբ կարկուտ մի քանի հատիկ կցեց։ Կողքի ցելաֆաները մի քեր դասավորեցինքպես ցերինք որ քամիները բույսին չփարկացնի։ Բույսը փրկենք էլի, βέρքը փրկենք։ Փարկացու կարողացանք ողքերը հավաքել, խանտից նոր ցելաֆան ել, կողքերը հավաքեցինք, մերևս չենք կարողանու։ քան ինչ էր վնասել բերքը, բայց քանի որ ջերմոցի տանիքը չկարողացան ժամանակին նորոգել, արդեն մեկ ամիս անց բերքը սկսեց վնասվել։ Սա նշան է տալիս, որ հիվանդ է, բաց է, ի՞նչ տեսակ՝ միջատ ասես կմտնի։ Այս տերևը արդեն հիվանդ տերև է։ Սա պետք է նախապես ջերմոցային տտտիչնում կտրվի, մաքրվի, որովհետև վերևի այս տերևները պահում է պատրին արևից չվառվելու համար։ Ինչո՞ւ չեք կտրում ոչ կարողանամ հми եթե կտրեմ այս պամիդորը արեւը վառել է արդեն որովհետեւ արեւի շերտը կծում է նա այլ արդեն այն այն ոչ համնա ունենալու ոչ voratna տեղ գալիս ելնումա դաշտի պամիր ահա արեւը վառել է այսի չին նշանակումա իմ βέρքի 80% է քանո՞մ կարելի է այսօր համարել որ պետքի փչանա։ Գրած վնասը գնահատելու, ֆիքսելու եւ հետագայում փոխատուցում ստանալու համար Կարապետ Խաչատրյանը դիմել է Աղարակի համայնքապետարան եւ Արագածոտնի մարզպետարան։ Դիմել ճյուղապետարան։ Ճյուղապետարանը համապատասխան ակտ ուղարկեց մարզպետարան։ Մարզպետարանի աշխատակիցները առ այսօրվա դրությամբ ոչ նորմալ գնահատել են։ Ոչ էլ եկել են, մի անգամ եկել են քիչat բրա թե այսքան ա վնասը հատուց է։ Իսկ հիմի որ նայում ես, ասում ես, հա ես այսը հա ինչ է, այսը ինչը պիտանի է։ Верջը մի կերպ ձեռո։ Այսինքն ասացին, որ մի մասը կարելի է օկտագործել։ Մի մասը կարելի է օկտագործել, այլ բայց օկտագործելու հնարավորություն չկա եւ դրան ծածկելու հնարավորություն։ Միան ծածկելու նպատակը ցելի ամբողջ ջերմոցի ցելաֆանը պետք է։ Միգուցե կարող են մի երկու կտորը մի ինչ-որ տեղ օկտագործվի։ Բայց ոչ այս ջերմոցի համար։ Այս ջերմոցի համար անհրաժեշտ է որեն գլխից, ոչ թե այս գլուխ փակվի ճորժ կողմը, որովհետև ջերմոցային բույսը աշխատի իր նորմալ կենսաբանական ճանկով։ Աստվածն էլ մի դուռը երևի կբացի, մեկը կփակի էլի, մեկը փակել էլ, է, այսօր անհաջողության մեջ եմ։ Ես էստիպաց այն մի ջերմոցի միջի բույսը վաճառել եմ, որովքིས་ կարողանամ ցելաֆան առնեմ։ 3 2500 դրամի մի տարեկան քոլ կանդելեմ, վաճառել եմ ջրի գնո 50 դրամ էլ չտվին։ 30 դրամով 130.000 դրամ, դրամ ստեղծել եմ, մի քիչ էլ եтам տեխնիկան ունչալի, մի քեր պիտի բերեմ ծածկեմ, որ այս բերքը հասունանա։ Թե չէ, եսի հասունանա օգոստոսին։ Ես հույսունեի, որ այս պամիդորից միգուցե կարողանայի մի вороշ çapով արտահանել, բայց արդեն այդ հույսս եմ կտրել։ Բարև ձեզ։ Պարոն Խաչատրյանը օրենքով ունեսի հաട്ടുցման համար պատասխանատվությունը կրում հիմնականում այն անձը, ով վնասը պատճառել, այսինքն այստեղ ողքի արկայությունը կարևոր է, եւ միայն օրենքով նախատեսված դեպքերում է, որ հնարավոր է առանց ողքի պատասխանատվություն, այսինքն պետք է օրենքով հստակ նախատեսված լինի, թվալ Պարագայում պետության պատասխանատվությունը ձեր նկատմամբ, քանի որ ինքը բնական աղետ, եթե քաղաքական ինչ որ իրադարձություն է դեպքը, որը տեղի ունեցել անկախ այլ անձանց կամ պետական մարմինների, համայնքի ապարտավորությունից այդ դեպքում արդեն մեղքի մեղքը բացահայտում է եւ այնըಷ್ಟե դիտարկել արդյոք օրենքով կանախատեսված բնական աղետների արտակարգ իրավիճակների կամ որոշակի օբյեկտիվ հանգամանքների ուժով պատասխանատվության pedutyane pataskhanatvutyan yentarkelu ltsagner konkret zer paragayum tsavok petutsyan ugaki imperativ partavorutyun nakhatesvats che orenkov aisinkhn petutsune chuni ugaki partavorutyun zes phokhatu ցելու կամուց պատճառված վնասի համար։ Բայց լինում են դեպքեր, որ կառավարություն համապատասխան որոշ맘 մարտիկ փոխատուցում են ստանում, իսկ ո՞ր դեպքում է հնարավոր այո հնարավոր է նման դեպքեր քանի որ պետությունը իդեմես կառավարության ունի որոշակի ռազմավարական ծրագրեր որոնց հիմնվա դրա տրամադրում է նաև փոխհատուցումներ անձանց տարերային աղետների բնական աղետների համար կառավարության հատուկ հանձնաժողովի կողմից իրականացված ուսումնասիրությունից հետո արդեն որոշում կայացվում է առավարության որոշման փաստակազմված անդաձակարգ վնասի գնահատման, այսինքն հստաստի ճանակարգության համայնքային հանձնաժողովներ են ձևավորվում համայնքի ռեկովարի որոշմամբ მარզային հանզնաժողովները, մարսպետի եւ վարչապետի որոշմամբ կազմացված հանրապետական հանզնաժողով։ Դեպքից հետո համանգային հանզնաժողովը գնահատում է գրած վնասը, այսինքն թե ինչ տեսի վնասը կրել, ընդհանրենք տան, տանիքնա վնասվել կամ չգիտեմ, այսքա մշակաբույս եւ այլ։ Գնահատման վերաբերյալ կազմվում է համապատասխան ակտ, որը ստորագրում են հանզնաժողովի բոլոր անդամները։ Եվ այդ ակտը արդեն ներկայացվում մա է মারզային հանզնաժողով։ Մարզային հանզնաժողովը ամփոփելով մարզի տարածքում եղած ամբողջ դեպքերը, այդ ակտերը ներկայացնում է հարապետական հանզնաժողով, որից հետո արդեն ամփոփված ընթանուր տվյալները, ոչ թե ակտերը, այլ ընթանուր տվյալները վնասի վերաբերյալ ներկայացվում է կառավարությունին։ Իսկ արդեն փոխատցումը առանձին որոշում է, որը կարգավորված չի այս պահին։ Հիմնականում խոշոր աղետների դեպքում, խոշորածր բիսի վնասների դեպքում հիմնականում դրամադրվում է աջակցություն արդեն դակահվածա պետական հնարավորություններից։ Ես գնալցուլ եմ համալካ պետարան հայտարարություն եմ տվել, որ փոթորիկը վնասել է իմ Գերմա տունտը, Գերմուսայտ տունտը։ Եկել են, նայել են, նույն օրը, նույն օրը համալካ պետարանը ուղարկել է համապատասխան նամակ մարտպետարան։ Համակապետարանի կոգմիս կազմարտ հանաժովը հաշարկել է վնասի քառակուսի մետրը ուղարկել է։ Անցավ մեկ շաբաթ մարտպետարանից ոչ մի լուր, ոչ մի գալ, ոչ մի հետաքրքրություն, ոչ մի բան։ 8-րդ, 9-րդ օրը գնացել եմ մարտպետարան։ Մտել եմ ճոխ բաժին, ասել են թե կգանք ಇಲ್ಲಿ ինչ ժամանակա կգանք ಇಲ್ಲಿ ամար դես մի բանկի դեմ որ օրենքով մինչեւ 15 օրում ինձ գրավոր պետք է պատասխանեն դու սпасեցի թե երբ պտի ակտի պատասխանը գա չեքա անցա մի որ ժամանակ նորից գնացի մարդպետարան դու տղա ջան ինչի՞ ցեր գնրել էին ուրեմն մոտովորապես եղածի 40% չափով Ես չէի գնացե մարտ պետարան ողորմություն խնդրելու։ Ես գնացել եի աճակցություն ստանալու, իսկ կարողալիներ աճակցությունը բարոյական։ Տվյալ պարագայը מאնրաժշտ էր ֆիքսել վնասի ճափը, որเปծի հետագա ինհատակարքերուն կարողանան օգտագործել այն որպես փաստ, որպես ապացույց փոխատուցում ստանալիս և արդեն մարզպետանի կողմից տրամադրված ակտը կարող եք որպես ապացույց օգտագործել վնասի չափը հաստատելիս, իհարկե կառավարությունը եւս կարող է լրացուցիչ փորձակնություն նշանակել, եւ եթե դուք նույնպես ունեք առարկություններ եւ գտնում եք, որ քիչ չափ է ճամանված վնասի, այդ դեպքում եւս կան ընդհացակարքեր, որպեսզի դուք դիմեք գրքին փորձակնություն իրականացնելու համար եւ վնասի նոր չափս ահմանելու համար։ Արագածոտնի մարզպետը նայ բացել կարապետին չեր դրամադրել ակտը մենք փորձեցինք հասկանալ պատճառները աշխատակիցները հրաժարվեցին հարցազրույցից այդ պահին դերակտը կնքված չէր մարսպետը չեր ճտորագրել ասացին որ մարսպետն արցակուրտից նոր է վերադարձել դեռ չի հասցրել միասին մարդիտարան գնալուց հետո միասին որ մեջ չընթունեցին նրանից հետո ես նորից գնացի ինձ հանդիպեց ջո բաշնի վարիչը ակտը ձեռը փետած ծուրագրված։ Այսինքն եթե իմ ծածկ ակտը ուզում եմ էլի որ տաքին, ասես մենք չենք դա տածել։ Մենք ուղարկելու ենք տարածքային նախարարություն։ Ուհ։ Ձեզ տալու լրավում չունենք, թե մի դա ճիշտ, ճիշտ, ճիշտ։ Ես ինչքանով համոզված եմ, որ նրանք ուղարկել են։ Իսկ եթե ինչ-որ դիներ Ղակոպյան ես համոզված կնեի որ նրանք այդ ակտը ու արկել են տարածքային կառավարություն նախարարություն ես այդ անցիտը դուրս եմ եկել բարձր հտարանից առանց որևէ բանի ասելով որ նրանք ցանկություն չունեն հետ акты տալու։ Քանի որ բավական երկարաձգվել է process-ը, ակտի ստորագրման, հաստատման, փորձակնության, այս ընթացքում ավելի շատ վնասներ է գրել։ Ես ի՞նչու եի վնաս բերքի, հիմա արդեն բերքի 80%-ից ավել վնասա։ Այս դեպքում կարող է կրկին փորձը քննություն պահանջել։ Քանի որ տվյալ դեպքում ունենք էական հանգամանքների փոփոխություն, այսինքն Բերքը եւս վնասվել է, որը վնասի հետ պատճառը հետևանկային կապի մեջ է գտնվում, իհարկե փորձակնությամ պետք է նաեւ ապացուցել, որ կա պատճառը հետևանկային կապ, վնասի եւ արդեն իրադարցության եւ արդեն վնասի միջև, որը ավելացել է, կրկնակի փորձակնություն կարող է իրականացվել, կրկին մարսմետայինից գան եւ արդեն նոր վնասի չափը fix-վի, որպեսզի կառավարությունը հենց այդ վնասի չափով ե... է քննարկում իրականացնի այսինքն պարոն կարապետը պիտի նորից գնա մարսպետան եւ խնդրի կրկնակի փորձաքննություն այո եթե βέρքը վնասվել է եւ դուք գտնում եք որ դա կապված է մարսպետարանի կողմից իր լիազորությունների չարաշահման կամ ավելի ուշ իրականացման արդյունքում ակտը կազմվել է առավել ուշ քան հնարավոր կան անժերտ այ դեպքում դուք կարող եք դիմել մարսպետարան որպեսի կրկին իրականացվի տեղազնություն, փորձակմնություն, համապատասխան մասնագետները գրքին հաշվարկեն վնասի չափը եւ այդ նոր տվյալներով արդեն ներկայացви քառավարություն, քանի որ ինչպես հասկացա մարս պետարանը ձգձկել է այդ ընթացակարգը եւ դες պատասխանել է բավականին ուշ։ Ցավոք էս այսօր մենք փոխհատումման հետ կապված կարգ գործող այսպիսի ընթացակարգ չունենք, այս բանին նախարարության կողմից մշակվող նախագիծ կառավարական որոշում, որով արդեն կազմանվի այդ փոխհատուցման դեպքերը հիմնական շեշտը դրված է ապահովագրական համակարգի վրա ներդերման վրա։ Այսինքն ամեն ինչ անում ենք, որպեսզի հենց ինքը բնակիչը շահագրգռված լինի ապահովագրելու իր գույքը, իր գործունեությունը տարբեր տեսակ ռիսկերից որովհետեւ ինքներդ էլ հասկանում եք նման բեր պետության իր վրա ցավոք չի կարող վերցնել եւ աշխարհում պրակտիկան այնպեսին է որ պետությունը չի եր վերցնում իր վրա նման բեր։ Կոնկրետ օրինակ այս վերջին տարիներին կառավարության կողմից իրականացված մագյուղատնտեսական արտադրանքի ապահովագրման ծրագիր, որի շրջանակերում գյուղատնտեսցիան սկզբում իսկաս մեր սպիլոտային ծրագիրը դա online-ves դա ամբողջ տարածքում հանրապետության 4 աղետների դեպքում, ապահովագրության դեպքում ապահովագրավճարների 50%-ը субսիդավորվում է պետության կողմից։ Դա, ասենք էն մեծ advantages, եթե մարդը ապահովագրել է, ենթադենք 20000 դրամի փոխարեն 10000 դրամ ապահովագրավճար վճարելով իր ամբողջ ունեցածքը արդեն գնահատի դեպքում ինքը ողջ փոխատցումը ապահովագրական ընկերությունից ստանում է եւ այդ մոտեցմամբ այսպես ասած շարժվեցինք որբիսի որոշումը հենց հրախոսի կոնկրետ ապահովագրական գործընթացը Գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական համակարգիններ դերն ման փորձնական ծրագրի իրականացման համար Պետական աջակցության ծրագիրը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի հոկտեմբերի 24-ի համար 1485L որոշմամբ Հայաստանի Հանրապետության տարածքում ներդրվել է գյուղատնտեսության ապահովագրության պիլոտային ծրագիրը։ Զանգրիչ օջանակներում 2021 թվականից ապավաղվում են ցիրան, խաղող, ձեղց, խնձոր, հացատիկ, ծորեն, գարի, վարսակ, կարտոֆիլ, սալոր, ձմերուկ եւ սեղմշակաբույսեր։ Ապավաղգության պայմանագրով ապավաղգության ենթակայ են հետևյալ ռիսկերը. կարկտահարություն եւ հրդե, կարկտահարություն, գարնանային ցրտահարություն նշված ռիսկերից բացի այլ գործոնների ազդեցության դեպքում Բերքինա սվաց վնասը չի փոխհատուցվում։ Ս Subsidiaroman ճափը, քաղաքտահարություն եւ հրդեհ ռիսկից ապահովագրության դեպքում ապահովագրավճարը субսիդավորվում է 50% ճափով։ Իսկ գաննային ցերտահարություն ռիսկից 60% ճափով նույնը մշակաբույսի եւ տարածքի համար կրկտահարություն եւ հրդեհ գանանային ծրտահարություն ռիսկերից միաժամանակ ապահովագրվելու դեպքում ապահովագրության պայմանագրով սահմանված ապահովագրավճարը субսիդավորվում է եւս 10%-ով։ Իսը սովորաբար օրենքը հարգող մարդ են։ Եթե մարժում լիներ ապահովագրական ընկերություն, ես իմ ես ինձ էլ կապահովագրի, որովհետեւ Ամենախելուքը դա է։ Մարզում չկա, հարաբեծությունում չկա։ Ես չեմ ուզում ասեմ, ինձանից ավելի պատեր եք ան հարաբեծությունում։ Ես եթե, ասենք, այսօր 20 տոննայան պամիդոր կուցնում, մարդ կա 100 տոննայա կուցրել։ Կարապետն այս իրավիճակում չի կարողանա ստանալ այն եկամուտը, որ նա կնկանալում էր։ Հետևաբար չի կարողանա վճարել վարկը ըստ ժամանակացույցի։ Ես մեծ տարածությունից 500 քառակուսի մետր ջերմոցային տնտեսуна ակնկալում է 25-ից 30 տոննա պամիդոր, որովհետև ça այն պամիդորն է, որ պիտի տա այդքան։ Եթե 20 տոննա քցենք եւ 150 դրամով հաշվենք, դա կանի 3 միլիոն դրամ։ 3 միլիոնը եւս փակել տարվա իմ վարկը։ Վարկը տարվակը դրվածքում 1 տանիքի հարցերը բավականի կելուսի դու պատկերացնում եք իսկ այսօր ես արդեն դա չունեմ չեմ ակնկալում ես չեմ կարող դաժե եթե կարողանամ 1 միլիոն դրամ հետ գցեմ եւ փاگեմ տոկոսը ուրեմն ես փարգ դիտամ արցուն երեք հավաքել ենք 24 կիլոգրամ պամիդոր Բայց մեն քորեկան պիտի հավաքենք 250-ից 400 կիլոգրամ պոմիդոր։ Այսօրվա պահով օրեկան պիտի հավաքվեր 400 կիլոգրամ, եթե ծածկված լիներ։ Такն կալում եմ, որ ին վարկի գրաֆիկը փոխվի, այսինքն ես մայիսի հունիսի 15-ին 500.000 պիտի վարկ մուծի։ Հույս ունանալով, որ այս բերքը ինքը տա այդ փողը։ Ես չեմ ասում նրանք զիջեին ին վարկը։ Չեն զիջի, ես դա գերազանց գիտեմ։ Դուք փորձել եք բանկ դիմել։ Դինել են։ Պահանջել են 500.000 ինչ գոնե այս վարկի վրա ավելացնեն, որովհետև ծածկելու համար անհրաժեշտ է 500.000 դրամ չհաշված, այսինքն՝ մասնագետները որ պետք ծածկեն։ Չեն համաձայնել։ Ինձ ասել են, թե ձեր վարկը 10 աշացումով եք փակել։ Մինչև այդ հարցը չլուծվի չենք կարող տալ։ Մի խոսքով մերժում եմը մստացել։ Պետք է փակեմ պետական բաժակը, դա պետք է փակվի։ Ես գերազան դա հասկանում եմ։ Հնարավոր է արդյոք այդ ակտի օգնությամբ դիմել ֆինանսական կազմակերպությանս դեպքում բանկ և խնդրել ժամանակացույցի փոփոխություն։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ բանկը ֆինանսական կազմակերպություն է ու որոշակի ֆինանսական ռիսկերի հետ է առնչվում, այսինքն յուրաքանչյուր գործարքի համար հաշվարկում է ռիսկերը, տվյալ պարագայում Ձեր վարկային պայմանագրում եւ ասոցիացիոնից՝ պարզ դարձավ, որ իրենք այդ մասով ապահովագրել են իրենց ռիսկերը եւ անկախ նրանից անհաղթահարելի ուժիազդեցություն է, եղ, է եղել առանց մեղքի եղել աշացումը վճարումների վարկային պարտավորությունների կատարման միևնույնն է պայմանագրով նախատեսում է պատասխանատվություն եւ չկա որեւէ բացառություն նախատեսված եւ դուք այդ պայմանագիրը կընկելով ապա իսկ այդ ռիսկը վերծրել եք ձեր վրա, այսինքն տվյալ պարագայում բանկը ունի պարտավորություն երկարաձգելու ձեր վարկային պարտավորության կատարման ժամկետը կամ այլ արտոնություններ սահմանելու։ Պայմանագրով ունի, որովհետև պայմանագիրը բանկի պիտի խստովանեն, որ հաճախ ամբողջովին կարդալ եւ հասկանալը բարդ կործէ։ Բայց եթե հիմա այստեղ իրավիճակ կա, հնարավոր է ինչ որ ընդհանցակարգ կա, գուցե որով պիտի կարողանան դիմել բանկ և ստանալ աջակցություն կամ չստանալ։ Հասկանում ենք, որ պարտավորություն չի կրկին պարտավորություն չկա, բայց իհարկե կարող ենք բանակցել որոշակի փող զիջումների գնալու առումով եւ այդ ակտը, որը մարսպետանի կողմից կազմվել է, կարող է եական նշանակություն ունենալ եւ դա կարող է ներկայացնել բանկ, ներկայացնելով նաեւ ձեր փաստարկները, գործի հանգամանքները, այդ դեպքում բանկը, հաշվարկելով իր ռիսկերը, իր կորուստները, կարող է որոշում կայացնել, օrneğin երկարաձգի ձեր պարտավորության կատարման ժամկետը եւ ըստ այդմ դուք կարողanak տեղավորվել այդ ժամկետների մեջ եթե չեք ունենա ապարտավորության կատարման կետան, սահմապատասխան տույժեր, տուժանքներ չեն լինի։ Բայց ça կը ըկնեմ՝ ուղակի ապարտավորությունը չէ բանկի, այլ կարող եք բանկացությունների միջոցով իրականացնել՝ միգուցե բանկը գա որոշակի փող զիճման եւ սահմանի այլ ժամանակացույց։ Ակտը մարսթետանը ուղիղ ուղարկում է տարածքային կառավարման նախարարություն իսկ գоне դրա ապա աջեն վերցնելու իրավունք ունի բանկարապետը բա գоне ապաջեն ուղարկելու բանկ եւ ինչ որ գործողություններ անելու Ա այո բնականաբար քանի որ պարոն Խաչատրյանին է վերաբերվում հենց կազմված ակտը նա իրավունք ունի ստանալու ակտի պատճենը կամ 1 օրինակը եւ ներկայացնելու ցանկացած այլ մարմին իր հայացողությամբ Եթե Պարագայում դուք պետք է հետևողական լինեք, որպեսի Մարսպետարանը պատճենը ընդհանցակարքերով ուղարկի նախարարություն կազմված ակտը, որպեսի ընդհանցակարք։ Ինչպես լինել հետևողական։ Մարտն ամեն օր գնում է Մարսպետարան, խնդրում է, փորձում է իր իրավունքները պաշտպանել։ Մենք էլ, ըստ ասած, տհաճ իրավիճակում հայտնվել էինք, երբ ընդք եղանք եւ փորձեցինք հասկանալ, ինչու մեկ ամիս շառնակ այդ ակտը չկնքվել եւ չստորագրվել գետ է քաղաքացին դիմում է իրենց իրենք պարտավոր են 30 օրյա ժամկետում պատասխանել գրությանը տվյալ դեպքում կազմել համապատասխան ակտը այս փիսով պարոն Խաչատրյան կարող եք դիմել մարսպետարան եւ հետեւողականորեն լինել ձեր դիմումի ընթացքին որըսի ակտը, ակտը պատշաճ կերպով գնատարիչ քարավարման նախարարություն համապատասխան ընդհանցակարքերով ուսումնասիրվի եւ փոխատուցման հարցը քննարկվի քարավարությունում եւ երկրորդ քայլով աննաժերտե ամբողջ փաթեթը, ակտը, եւ նաեծաց բանկի համար կարևոր համարվող փաստաթղթերը ներկայացնել բանկին, գրավոր դիմում ներկայացնել եւ փորձել բանակցել բանկի հետ, որպեսզի ձեր վարկային պարտավորությունների կատարման հետաձգում ապահովվի եւ դուք կարողանաք նոր ժամանակացույցով արդեն ձեր պարտավորությունները կատարել։ Парон Карапет, մեր փաստաբանի հետ զրույցից հետո ի՞նչ եք որոշել, ի՞նչ եք անելու։ Շփոթում կառավարություն ստացված ազը, հասել է կառավարություն թե չէ։ Բանկ եմ գնալու, բանկից փորձելու եմ կառխավորել հիմնականում իմ ստացած վարկի ժամանակացույցը։ Ես տեսնենք ինչ կլինի, արդյունքի կհասնենք երևի։